Радіо Аврора. Лураж. Технолайф. Техникаї тівме кібермаркета Хаястану. Комітас Ватсун. Բարև ձեզ, Ռադիո Ավրորայի ուղիղ եթերում լրատվության ժամն է, ստուդիայում աշխատում է Լիլիթ Թանդիլյանը։ Սիրելի ռադիոլսողներ, մենք հաճախ անդրադառնում ենք ձեր մեր քաղաքացիների հուզող հարցերին եւ փորձում ենք պարզաբանումներ փնտրել այս կամ այն հարցի վերաբերյալ եւ ներկայացնել ձեր ուշադրությանը։ Եվ այս անգամ դարձյալ Բաղրամյան Մոսկովյան խաչմերուկում երթևեկությանը վերաբերող փոփոխության թեմային ենք անդրադառնում։ Հիշեցնեմ, որ շատ վարորդներ վրթոված են Ֆրանսիայի հրապարակից դեպի Բաղրամյան Մոսկովյան խաչմերուկ եւ այնտեղից դեպի ձախ Մոսկովյան փողոց թեքվող գծուղու փոփոխությունից։ Պարզվում է, որ այդտեղից այսուհետև ձախ դեպի Մոսկովյան Սարյան ընթանալ չի կարելի։ Այդ սեկցիան ուղղված է միայն ուղիղ դեպի Բաղրամյան։ Իրականում դեպի ձախ նշանն է հանվել, սակայն ասֆալտին գծանշանները դեռ պահպանվում են։ Ինչն էլ թուրիմացության մեջ է գցում ավտովարորդներին, որոնցից մի մասը ձախ շրջադաց է կատարում, ինչն էլ խաչմերուկին տեղադրված տեսախցիկներով արձանագրվում է, իսկ համապատասխան ուղղանկի մասին ծանոթագրերը ուղարկվում են վարորդներին։ Շատ անտեղյակ վարորդների ավտոմեքենաներն արդեն իրավախախտումների տեսախցիկով արձանագրվել են այդտեղ։ Իսկ թե ինչպես է դա այս պահին տեղի ունենում, իր աչքով տեսնում է իմ գործընկեր Լիլիթ Աղաջանյանը։ Մեր ձայնատեսանկարանո խումբն էլ դիրքավորվել է հենց այդ աշխարհի մոտակայքում, այսպես ասած, մենք էլ մեր մոնիթորինգն ենք իրականացնում։ Լիլիթ ողջույն, խոսքիրավունքը տրամադրում եմ քեզ։ Լիլիթ ողջույն, ինչպես եք ինձ լսում։ Շատ լավ։ Ուրեմն այս պահին մենք գտնվում ենք Բաղրամյան Մոսկովյան խաչմերուկում։ Լիլիթ, я только попрошу тебя, ну, я понимаю, ты волнуешься, потому что ответственный очень момент в центре событий. Ты чуть-чуть микрофон просто подальше, потому что твое прекрасное дыхание очень горячо ощущается, детка. И еще скажу, ребят, заходите сейчас на сайт radioaurora.am. Прямо сейчас вы видите Лилит, которая находится именно на этом злополучном, злом перекрестке. Сайт Нова Московян налево. Шатляв Валик. Ահա, ուրեմն ես էսպես ասեմ, ցավոք, ինչքան էլ մենք փորձեցինք լուսաբանել, ասել եւ ներկայացնել, 10 ժամ մոտավորապես խաչմերուկում ենք եւ մեր 10-15 մեքենա այդ խաչմերուկը հատել է դեպի ձախ։ Ամեն ինչ փորձեցինք վարորդներին հասկացնել, որոշ վարորդներ հասկացան, որ ձախը փակ է, որոշ վարորդներ այնային իմ թիկունքի հետևում տեսնում եք տաքսի, ճարաժան մեքենան, կապույտ մեքենա, ԱԲԿ, փորձեմ համարանիշը նայել, 34 ԱԲ 891 համարանիշի տաքսի մեքենան ձախ քարտիչը միացրած, նրա ետևում եւս մեկ տաքսի ծառայության մեքենա էլի ձախ քարտիչով փորձելու են հատել, այսպես ասած, ձախ թեքվել, որը արգելված է այս պահի դրությամբ։ Լիլիթ, դու կփորձես, բայց չես կարծում, որ այդ պունկտիրները, որոնք մնացել են դեռ ասֆալտի վրա, ասեմ, որ ասֆալտի մետաղական նշանը դեպի ձախ հանված է, բայց դեպի գետնանշումները կտրտվող, այսպես նայեք, հստակ երևում է, հստակ երևում է, ես սա վարորդներին միանշանակ խաբուսիկ վիճակի մեջ է թողնում։ Ես երևի հրավիրում եմ ճանապարհային ոստիկանության ասպային, ովքեր լսում են մեզ, եթե մի գործ տեսանում, արեք ավելի նորմալ, այսինքն գործի կես նարել եք, կեսը թողել եք, սա նմանվում է մարդկանցից գումար կորզելու, խաբեության մարդկանցից վարորդներից գումար կորզելուն, այսինքն ասֆալտի վրա գծանշանները թողել եք, վերևի հատվածում նշանը հանել եք, վարորդը հանել ցանկանա, իհարկե խաբեության մեջ ընկնում է։ Знаешь, что обидно, որ արագաչապ կամ չգիտեմ կարմիր գծեր, մենք արագ գիշերը սենց արագ-արագ անում ենք, որտեվ դա փողաբերա, իսկ ինչ վերաբերվում այս գծանշերը թեկուս հանել կամ մարդկանց իրազեկելը, այդ լույսը գցել, դա մենք չենք անում։ Ռուսանա ջան, ցավոք սրտի ես ասեմ, որ մարդկանց իրազեկելը այդ հարցում թերացել է ճանապարհային ոստիկանությունը, ես կասեմ շատ-շատ է թերացել, որովհետև եթե փոփոխություն են արել, անգամ չէ չի լուսաբանվել, նրանցամիջոցներին չի տարածվել, եւ վարորդները, ես չգիտեմ, որտեղից պիտի իմանան, որ Մոսկվան դեպի ձախ թեքվելը արգելվել է։ Լիլիթ, իսկ այս դեպքում ի՞նչ պետք է ձեռնարկեն վարորդները։ Ուրեմն ինձ այս հարցում օգնեց Ակիլես վարորդների պաշտպանության հասարակական կազմակերպության ղեկավար Էդուարդ Հովանիսյան, ով մեզ զրույցում ասաց, որ միակ ճանապարհը դա դատարան դիմելն է, եթե կգան ծանոթագրեն, որ հատել եք այս փողոցը ձեր չիմացության հետ կապված, ուրեմն պիտի դիմել դատարան եւ վերականգնել ձեր իրավունքները, այլ ճանապարհ թերևս չկա։ Լիլիթ, ասել է, շանսը выиграть этот бой велики։
ապացուցներ եւ եթե աղմուկը ինձ թվում է ռզանա, եթե աղմուկը մեծ լինի եւ մենք կարողանանք նայ որպես լրատվամիջոցել օգնել, ինձ թվում է որոշ բաներ կկարողանանք այո փոխել, որովհետեւ այստեղ միանշանակ ճանապարհային ոստիկանությունը սարսափելի թերացել է. Նաև կառավարության այսպես ասած կեք չի կատարվել, ըստ որի եթե մեր քաղաքում փոփոխվում է երթևեկության որևէ նշան, այնտեղ կախվում է սպիտակ լույս, քարթող սպիտակ լույս, որպեսզի բոլոր վարորդներ իմանան, որ այնտեղ ինչ որ բան փոխվել է. Лилит, даже по самым примитивным подсчетам, за три минуты, которые ты там стоишь, мы уже 10 машин увидели в Оронг-Тайквати. Если это хотя бы 10 тысяч, да, 10 на 10, уже 100 тысяч, понимаете, друзья? Давайте попробуем не обогащать. Мне кажется, Лилит надо выдать какую-то палочку такого добровольца, регулировщика движений. Будем спасать, спасать деньги. Այս փոփոխության նպատակը ո՞րն էր, ինքը նպատակ ուներ, չէ՞ ինքը, եթե փոփոխության ենթարկվեց, ո՞րն էր այս նպատակը? Ուրեմն Լիլիթ ջան, ես ասեմ, որ ճանապարհային ոստիկանությունից ինձ ասացին, որ ձախ շրջադարձ կատարելով այս հանգույցում բավական շատ ավտովթարներ են գրանցվել. Եվ դա է ստիպել, որպեսզի փոփոխեն այստեղ, այո, ես նաև մեր հին երևանցիներից, այ հին բարորդներից, ովքեր նաև ղեկը այսպես ասած մեքենան վարել են խորհրդային տարիներում, ինձ բացատրեցին, որ առհասարակ այդ ժամանակներում Երևան քաղաքում ձախ շրջադարձ անելը արգելված է, քանի որ մեր երթևեկությունը աջա կողմը է, սա սխալ է և վթարների հետերում, լավ, ճիշտ որոշում են արել, ինչու են կիսատ արել, փոխել են, լավ է, չի լուսաբանվում, գործը կիսատ է արված, գծանշանները ևս վարորդներին հուշում են, որ ձախ շրջադարձը կարելի է անել, և սա շփոթության մեջ է գտնում, և այստեղից մի եզրակացություն, այո, գումարներ հավաքագրել, բռնի կերպով։ Շատ լավ, Լիլիթ, շնորհակալ եմ քեզ, որ այնտեղից լուսաբանեցիր այդ ամենը, մենք էլ հուսանք, որ այս հարցը իր լուծումը վերջապես կգտնի։ Իդեպ Լիլիթ, մի բան էլ ավելացնեմ, որ ես հրավիրում եմ մեր բոլոր վարորդների ուշադրությունը, եթե քաղաքում կլինեն վիճահարույց խաչմերուկներ, նշաններ, որ իրենք կտեսնեն, որ դրանք սխալ են աշխատում, թող դիմեն մեզ, մենք պարբերաբար կգտնվենք Երևան քաղաքի տարբեր փողոցներում և կստաբանենք, հաջորդը Բեյրութի փողոցն է, որ գնում ես դեպի քաղաքապետարան, այնտեղ բացակայում են պարային բոլոր նշանները, բարորդը չգիտեմ, երևի ձեռքին պիտի նայի, որ հասկանա որ կողմ թեքվի։ Лилит, ты просто прелесть. Ты анонс с маснагитацвел уже с харцерем. То есть ждем твоего следующего репортажа, заранее о нем предупредим. А сейчас, Танзилян, давай напомним, прямо сейчас наша Лилита Раджанян вела свой репортаж прямой с перекрестка Саятнова. Когда Саятнова, уже нельзя сворачивать на Московян. Друзья, не сворачивайте, не обогащайте. Այո, որպեսի չի ենթարկվեք տուգանքների և այս բոլոր տուգանքների մեջ եվս մեկը չավելանա ձեր ուսերին։ Հիշեցնեմ մեր լրահավաք հեռախոսահամարը, որին կարող եք զանգահարել, եթե նման դեպքերի ականատես եք լինում, որոնց էլ մենք մեծ սիրով կլուսաբանենք և կանդրադառնանք, կփորձենք պարզաբանումներ փնտրել։ Հեռախոսահամարն է 011-21-10-07։ Շնորհակալություն, որ շարունակում եք ահազանգել, մենք էլ շատ սիրով կփորձենք այդ ամենը լուսաբանել։ Լրատվությունից առանձնացրել էինք այսքանը, ստուդիայում աշխատում էր Լիլիթ Թանդիլյանը, իսկ հենց դեպքի վայրից, այսպես ասած, աշխատում էր Լիլիթ Աղաջանյանը, նաև Ռուզաննան, այնպես որ ուշադիր եք մեր եթերներին և մենք էլ կլուսաբանենք այս ամենը։